Hardcore avertum, surpokum. Amen. Մենք կարդում ենք միասին Դանիելի Մարգարեության երկրորդ գլուխը։ Թող Աստծո անունը փառավորվի իր խոսքի միջոցով։ Նաբուկոդոնոսորի թագավորության երկրորդ տարում Նաբուկոդոնոսորը երազներ տեսավ և նրա հոգին խռովեց, ու նրա քունը փախավ նրանից։ Եվ թագավորը հրամայեց կանչել մոգերին ու աստղագետներին և կախարդներին ու քաղդեացիներին, որ թագավորին պատմեն նրա երազները, ուստի նրանք եկան ու կանգնեցին թագավորի առաջ։ Եվ թագավորն ասաց նրանց. Մի երազ տեսա և հոգիս խռովեց այդ երազը հասկանալու համար։ Ապա քաղդեացիները արամերենով խոսեցին թագավորի հետ. «Թող թագավորը հավիտյան ապրի, քո երազը պատմիր ծառաներից և մենք մեկնությունը կհայտնենք»։ Թագավորը պատասխանեց և ասաց քաղդեացիներին. «Բանն ինձանից դուրս է եկել, եթե ինձ երազն ու դրա մեկնությունը չիմացնեք, կտոր-կտոր պիտի արվեք և ձեր տները աղբակույտի պիտի վերածվեն. Իսկ եթե երազը ու դրա մեկնությունը հայտնեք, պարգևներ, բարձրություն և մեծ պատիվ կստանաք ինձանից, ուստի ինձ հայտնեցեք երազն ու դրա մեկնությունը»։ Նրանք նորից պատասխանեցին ու ասացին. «Թագավորը թող երազը ասի իր ծառաներին և մենք մեկնությունը կհայտնենք»։ Թագավորը պատասխանեց ու ասաց. «Ես հաստատ գիտեմ, որ դուք ժամանակ եք շահում, քանի որ տեսնում եք, որ բանն ինձանից դուրս է եկել. Իսկ եթե ինձ չիմացնեք երազը, ձեզ համար միայն մի դատավճիռ կա, որովհետև պատրաստում եք սուտ ու ապականյալ բառեր ասել իմ առաջ, մինչև ժամանակը փոխվի. Ուստի երազն ինձ ասացեք, և ես կիմանամ, որ մեկնությունն էլ կասեք»։ Քաղդեացիները պատասխանեցին թագավորի առաջ և ասացին. «Երկրի վրա մարդ չկա, որ կարողանա թագավորին բանն իմացնել, ոչ մի թագավոր, Տեր կամ իշխան այդպիսի բան չի պահանջել որևէ մոգից, աստղագետից կամ քաղդեացուց»։ Թագավորը բացառիկ մի բան է պահանջում, և ոչ մեկը չկա, որ այն հայտնի թագավորին, բացի աստվածներից, որոնց բնությունը մարմնավորների մեջ չէ։ Այդ պատճառով թագավորը բարկացավ, խիստ զայրացավ ու հրամայեց կոտորել Բաբելոնի բոլոր իմաստուններին, և հրաման արձակվեց, որ իմաստունները կոտորվեն, և որոնեցին Դանիելին ու նրա ընկերներին, որ նրանց սպանեն։ Այն ժամանակ Դանիելը իմաստությամբ և խոհեմությամբ խոսեց թագավորի դահճապետ Արիովքի հետ, որ դուրս էր եկել Բաբելոնի իմաստուններին կոտորելու։ Խոսեց ու ասաց թագավորի հազարապետ Արիովքին. «Ինչու թագավորի կողմից այսպիսի խիստ հրաման եղավ»։ Արիովքը Դանիելի եղելությունը հայտնեց։ Այն ժամանակ Դանիելը մտավ ու խնդրեց թագավորից, որ ժամանակ տրվի իրեն և նա մեկնությունը կհայտնի թագավորին։ Ապա Դանիելը իր տունը գնաց ու բանը տեղեկացրեց իր ընկերներին՝ Անանիային, Միսայելին ու Ազարիային, որպեսզի ողորմություն խնդրեն երկնքի Աստծուց այս գաղտնիքի մասին, որպեսզի Դանիելն ու նրա ընկերները Բաբելոնի մյուս իմաստունների հետ չկոտորվեն։ Այնժամ գիսերվա տեսիլքում գաղտնիքը հայտնվեց Դանիելին, և Դանիելը օրհնեց երկնքի Աստծուն։ Դանիելը խոսեց ու ասաց. «Թագավոր թող օրհնյալ լինի Աստծո անունը հավիտյանս հավիտենից, որովհետև նրանն է իմաստությունն ու զորությունը, նա է, որ փոխում է ժամանակներն ու ժամերը, թագավորները իջեցնում ու թագավորներ կարգում, նա է իմաստություն տալիս իմաստուններին և իմացություն նրանց, ովքեր հասկացողություն ունեն, նա է բացահայտում խորին ու ծածուկ բաները, գիտի, թե ինչ կա մարդու մեջ, մութի մեջ, և լույսը նրա հետ է բնակվում, օրհնում ու փառաբանում են քեզ, ով իմ հայրերի Աստված, որ իմաստություն ու զորություն տվեցիր ինձ և ինձ իմացրեցիր այն, ինչ խնդրել էին քեզանից, քանի որ թագավորի խնդիրը մեզ հայտնեցիր»։ Մինչև շարունակենք բուն երազը և մեկնությունը, ուզենայի հիշեինք, վերհիշեինք միասին, ոնց էր պատահել, որ այս մոգերի և աստղագուշակների իմաստունների մեջ էր հայտնվել Դանիելը և այս երեք մարդիկ, երեք նրա ընկերները, որ խնդրեց Դանիելը, որպեսի աղոթք անեն՝ Անանիան, Միսայելն ու Ազարիան, որոնք հրեաներ էին և որոնք թագավորի և ազնվական ցեղերից էին։ Պատմությունը, որ կարդում ենք, տեսնում ենք, որ Իսրայելի թագավորությունը շատ սխալ ճանապարհ էր ընտրել,
այս աշխարհի հզորների հետ խաղեր էր անում, մեկ անցնում էր Բաբելոնի կողմը, մեկ անցնում էր Եգիպտոսի կողմը Բաբելոնի դեմ, մեկ անցնում էր Բաբելոնի կողմը Եգիպտոսի դեմ, մեկ ասորեստանցիներին էր հարում, մեկ կեսիմում էր հարում, մեկ իրանք իրանց վրա էին իրանց հույսը դնում, այսպես տարբեր թագավորներ, տարբեր հիմարությունները կուտակեցին, եւ բոլոր թագավորների ժամանակ միշտ մարգարեներ կային, որոնք Աստծո անունից ասում էին այս երկրի ժողովրդին, որտեղ ժողովրդն էր հարում թագավորի հիմարության, եւ այդ օրվա թագավորին ասում էին հույսներդ մի դրեք Բաբելոնի վրա, հույսներդ մի դրեք Ասորեստանի վրա, հույսներդ մի դրեք Եգիպտոսի վրա, տարբեր երկրների անունը տալիս են եւ ասում էին թե սրանք իրանց ինչ պետք է անեն, ինչ էին անում մարգարեներին, սպանում էին, հա, քարկոծում էին, սպանում էին, Երեմիային գցեցին գուբի մեջ, որ մեռնի, այսպես տարբեր բոլոր մարգարեներին համարյա սպանեցին տարբեր տեսակի դաժան մահերով եւ իրանց քաղաքականությունը այսպես շարունակում էին։ Եվ ինչ էր կատարվում, Բաբելոնը, ենթադրենք, այս տվյալ այս պահը ինչպես կատարվեց, սրանք անցան Եգիպտոսի կողմը, ապստամբեցին Բաբելոնի դեմ, Բաբելոնն եկավ, իրանց հանգիստ թողեց, Եգիպտոսի հարցերը լուծեց, հետո շուռ եկավ, իրան մուրը հանեց, եւ այդ մուրը հանել էր, որ Երուսաղեմը ավերեցին, քանդուքարա բարեցին, եւ Բաբելոնի թագավորը, Նաբուկոդոնոսոր թագավորը ասեց, որ նա այդ ժողովրդի մեջից թագավորական եւ իշխանական ցեղերից ինչ երիտասարդներ կան հավաքի բեր, ինքը տենց էր անում, որ գնում էր լավագույն երիտասարդներին, հավաքում էր, բերում էր եւ դասը փորձություն էր ինձ տանում, որպիսի ծառային թագավորին։ Ահա Դանիելը եւ իրա երեք ընկերները այս թագավորական ցեղից էին, իշխանական ցեղերից էին, որ եկել էին եւ կրթություն էին ստացել Բաբելոնի պալատական կրթությունը։ Այդ ժամանակ Բաբելոնը աշխարհի ամենահզոր, ամենագիտություն ունեցող, ամենամեծ բանակ ունեցող պետություններ, պետություն չէր այսինքն, կայսրություններ։ Եվ ահա, մինչև այստեղ հասնելը ուզեմ հիշացնել եւս մեկ շատ կարեւոր մի բան։ Երբ որ այդ երիտասարդներին հավաքին են եւ կերակրում էին, եւ որպեսի ուսում տային, Դանիելը եւ այս երեքը հրաժարվեցին թագավորի, Բաբելոնի թագավորի սնունդից եւ նրա տված գինուց։ Մարդը վախենում էր այդ ղեկավարով, որ այս երիտասարդների վրա նշանակված էր, ասում էր, ախար դուք չեք ուտի այս Բաբելոնի թագավորի ուղարկած մսեղեն կերակուրները, չեք խմի նրա գինին եւ ձեր տեսքը կվատանա, եւ թագավորը կասի, խեն սրանք նիհարեխ են, սրանք հիվանդաց են, եւ ես մեծ դժվարությունների առջև կկանգնեմ։ Բայց Դանիելը եւ նրա երեք ընկերները ասացին, դու մեզ խոտեղեն կերակուր դուր ջուր դուր կուտենք, մի քիչ փորձիր, որոշ ժամանակ կանցնի, եթե մեր տեսքը վատանի, մենք հնազանդվենք քեզ եւ կուտենք խոտված կերակուրները, եթե մեր տեսքը չվատանա, այսպես թող շարունակվի։ Եւ Աստծո ողորմությունով սրանց տեսքն ավելի կայտառ էր դարձել նույնիսկ, քանի այն մարդկանց, որոնք ուտում էին այս միսը եւ խմում էին այս կերակուրը։ Հիշեք այս միսն ու գինին, որովհետեւ սա շատ կարեւոր միս էր եւ շատ կարեւոր գինի, սրանք այսպես ասենք այստեղ, բայց դուք ձեր մտքի մեջ բայեք, որովհետեւ սրանց մասին դեռ պետք է խոսենք։ Այն ժամանակ այս միս բան համարյա չէին ուտում, բոլոր մսերը զոհեր էին, զոհերի մսեր էին, զոհ էին անում ինչ-որ Բաբելոնում, ուրքերի զոհեր էին անում, գինին էր հատուկ տենց զոհաբերության գինի էր, սա հիշենք եւ հասկանանք, թե ինչի հրեաները չուզեցին ուտել եւ չուզեցին խմել, մսի գինու հարց չկար, սա դևերի պաշտամունքից հրաժարվելու պես մի բան էր։ Եվ ինչ պատահեց, Բաբելոնի թագավորը Նաբուկոդոնոսորը կանչեց երիտասարդներին, քննեց բան, բոլորը քննեց եւ ամենալավագույնը պարզվեց, որ Դանիելն է եւ նրա ընկերները, ամենաիմաստունը նրանք դուրս եկան այս բոլորի մեջից։ Այսինքն տեսնում ենք մի բան, որ Դանիելը հրաժարվելով Բաբելոնի այս թևերին զոհված կերակուրից եւ գինուց, Բաբելոնի գինուց հրաժարվելով, ընդամենը ջուր խմելով եւ խոտ ուտելով, Աստված նրան իմաստություն տվեց, իմաստություն, եւ այս իմաստությունը գերազանց էր բոլոր մնացած մարդկանց իմաստությունից։ Այսինքն նա սովորեց, կրթվեց Բաբելոնի իմաստությունով եւ ամենաիմաստունը դուրս եկավ նրանց մեջ։ Մենք էլ որպես քրիստոնյա պետք չէ աշխարհի իմաստությունից հրաժարվենք, պետք է սովորենք եւ լավագույնը լինենք այս աշխարհին, բայց մեր հոգեոր բաները երբեք չպետք է փոխենք ոչ մի տեսակի իմաստությունով։ Ինչպես այս բանը ասում է Գրիգոր Նյուսացին,
Մովսեսի հետ կապված, ասում է Մովսեսը, երբ որ թագավորի աղջիկը Փարավոնի աղջիկը Մովսեսին վերցրեց, Մովսեսը սովորեց Եգիպտոսի ամենամեծ իմաստությամբ եւ ամենամեծ իմաստունն էր Եգիպտոսի, բայց կաթը ուտում էր իր մորից։ Ասում է մենք կաթով, այսինքն հոգեվոր կերակուրը պիտի ընդունենք մեր մորից, Սուրբ Եկեղեցուց, իսկ իմաստությունը գիտությունը, որ աշխարհը տալիս է, լավ է մենք որ սովորենք, եւ մենք գիտենք, որ աշխարհի մեջ բոլոր ազգերից, բոլոր ցեղերի ժողովրդներից ամենաշատը քրիստոնյաներն են, մեծ գյուտեր արել, մեծ գիտություններ առաջ, բոլոր ազգերներ, բոլոր կրոններն էլ ինչ-որ գիտնականներ, ինչ-որ գյուտեր արել են, պետք չի բոլորին այսպես ոչնչացնել, բայց մենք գիտենք, որ քրիստոնեություն, քրիստոնյա դարձած ազգերը շատ մեծ թռիչք են ապրել, նաև գիտության բնագավառում, իմաստության բնագավառում, այսպես է, եւ Դանիելը հրաժարվելով դեր դիվային հոգևոր բաներից, իր աստվածային հոգևորությունը պահեց, ճշմարտությունը պահեց եւ աստված իմաստություն տվեց։ Եվ ահա կարդացին Նաբուկոդոնոսորը, որ երազ տեսավ եւ կանչում է մոգերին, բոլոր իմաստուններին եւ ասում է մեկնեք երազը։ Սրանք ասում են պատմի երազը եւ մեկնենք։ Ասում է բանը ինձանից դուրս եկավ։ Ինչ աշնակում բանը ինձանից դուրս եկավ, խոսքը ինձանից դուրս եկավ։ Երկու հիմնականում երկու տեսակ են մեկնում։ Առաջինը նա է, որ Բաբելոնը գիտեր երազը, հատուկ չէր պատմում, որտեղ նա սրանք իրոք իմաստուն բան են, թե այսպես շախմատան ոնց արել են, վերջը։ Այո։ Հիմա եւ երկրորդ բանը, երկրորդ մեկնությունը սա է, որ ինքը մոռացել էր ուղղակի իր երազը։ Ես անհատապես ես երկրորդ տեսանկյունի հետ եմ ավելի համաձայն, որովհետեւ ինքը շատ այնպես բան երազ էր տեսա եւ չեմ կարծում խաղաներ այդ ժամանակ, բացի այդ ինքը էլի երազա տեսնում, որ կանչում եւ պատմում է բոլորին, էլի չեն կարող մեկնաբանել։ Այսինքն եթե ինքը Խասյատուներ երազը չպատմեր, հա չէր պատմում։ Բայց այս գրքում կարծում եմ նաեւ մեկ ուրիշ երազ, որ ինքը կանչում է եւ էլի մեկնում են իրեն։ Սա եական չի, եականը նաեւ որ թագավորը պահանջեց մի բան, որը հնարավոր չէր կատարվել, ասում է ինձ պատմեք իմ տեսած երազը, հետո դրա մեկնությունը, հա, եւ բոլորը ասացին այսպիսի բան հնարավոր չի։ Եվ տեսնում ենք, որ Դանիելը աղոթք արեց, որովհետեւ պետք է կոտորվեր մնացած իմաստունների հետ, եւ Աստված հայտնեց Դանիելին, եւ Դանիելը փառաբանում է Աստծուն եւ ասում է Թողորթյան լինի Աստծո անունը, Ավիճանը Սավիճան, որովհետև նրանն է իմաստությունն ու զորությունը։ Նաև որ փոխում է ժամանակներն ու ժամերը, թագավորները իջեցնում ու թագավորներ կարգում։ Նաև իմաստություն տալիս իմաստուններին եւ իմացություն նրանց, ովքեր հասկացողություն ունեն։ Նաև բացահայտում խորին ու ծածուր բաները, գիտի թե ինչ կա մութի մեջ եւ լույսը նրա հետ է բնակվում։ Օրհնում ու փառաբանում եմ քեզ, ով իմ հայրերի Աստված, որ իմաստություն ու զորություն տվեցիր ինձ եւ ինձ իմացրիր այն, ինչ խնդրել էին քեզանից, քանի որ թագավորի խնդիրը մեզ հայտնեցիր։ Ուստի Դանիելը մտավ Արիովքի մոտ, ում թագավորը նշանակել էր Բաբելոնների իմաստուններին կործանելու համար, գնաց եւ այսպես ասաց նրան. Բաբելոնի իմաստուններին մի ոչնչացրու, ինձ թագավորի առջև տար եւ մեկնությունը կհայտնեմ թագավորին։ Ապա Արիովքը իսկույն Դանիելին թագավորի առաջ տարավ եւ նրան այսպես ասաց. Հուդայի գերիների մեջ մի մարդ կթա, որ մեկնությունը պիտի հայտնի թագավորին։ Թագավորը պատասխանեց եւ ասաց Դանիելին, որի անունը Բաղդասասար էր. Կարո՞ղ ես արդյոք ինձ իմաստել իմ տեսած երազն ու նրա մեկնությունը։ Դանիելը պատասխանեց թագավորի առջև եւ ասաց. Այդ գաղտնիքը, որ թագավորը պահանջում է, չեն կարող իմաստուններ, աստղագետները, մոգերն ու բախտագուշակները թագավորին հայտնել, բայց երկնքում Աստված կա, որ գաղտնիքները հայտնում է, եւ Նաբուկոդոնոսոր թագավորին հայտնում է, թե ինչ պիտի լինի վերջին օրերում, քո երազն ու անկողնուտ գլխիդ տեսիլքը սա է, ով թագավոր, անկողնուտ վրա քո մեջ մտքեր ծագեցին, թե սրանից հետո ինչ պիտի լինի, եւ գաղտնիքները բացահայտողը քեզ հայտնեց, թե ինչ պիտի պատահի։ Դանիելը պատմում է, նկարագրում է թագավորին, այդ կայսրության ղեկավարին, թե ինչ, ասում է, չեն կարող հայտնել, որտեվ դրանք աստվածներ չունեն, այդ դրանց բոլոր պաշտված աստվածները երկնքում բնակող աստված չեն, մարդկանց հորինածներ են կամ դևեր են եւ այլն, բայց երկնքում մեկ եւ միակ աստված է կա, որ ամեն բան գիտի։ Եվ ոչ միայն գիտի քո երազը, հապա գիտի, թե դու մինչեւ երազ տենալ ինչ ես իրանում, ապարկել ես եւ մտածում ես ինչ պիտի լինի։
Այդ թե ինչի ես երազը եկավ քեզ։ Այսինքն դու մինչև քնելդ մտածում էիր ինչ պիտի լինի, ով գիտեր այս բանը, դա բանից բացի, Նաբուկոդոնոսորից բացի։ Ոչ մեկ չգիտեր, բայց Աստված գիտի ամեն ինչ, չէ՞։ Եվ Աստված Դանիելին հայտնեց, ասաց, եւ Դանիելը ասաց, դու թագավոր, պարկած մտածում էիր ինչ պիտի լինի, եւ Աստված ցույց տվեց քեզ ինչ պիտի լինի արդեն երազի միջոցով։ Գաղտնիկները բացահայտողը քեզ հայտնեց, թե ինչ պիտի պատահի։ Իսկ ինչ ինձ է վերաբերվում, ոչ թե բոլոր ապրողներից ավելի իմաստություն ունենալուց համար աս գաղտնիկը հայտնեց ինձ, հայտնվեց ինձ, այլ որպեսի մեկնությունը ցույց տրվի թագավորին եւ իմանաս քո սրտի խորհուրդները։ Տեսնում ենք, որ բոլոր ճշմարիտ հավատացյալները շատ խոնար են լինում։ Ինքա այդ աշխարհում, այդ կայսրության ժամանակ ամենաիմաստուն մարդն էր Դանիելը։ Աստվածաշունչն է սրա մասին ասում։ Բայց ինքը ասում է, ես բոլորից իմաստուն չեմ։ Ուղղակի Աստված ինձ հայտնեց գաղտնիկը մի բանի համար, որ դու իմանաս, բայց այստեղ նաև կարևոր մի բան ասում, ասում է, քո սրտի խորհուրդները իմանաս, ուրեմն Աստված գիտի նաև մարդու սրտի խորհուրդները։ Սա շատ կարևոր է, որպեսզի Բաբելոնի թագավորը այս բաներն էլ հասկանա եւ հետո հասկանա, որ Աստվածա թագավորներ դնում, Աստվածա թագավորներ անում, հա, եւ բոլոր իշխանավորների սիրտը Աստծո ձեռքերի մեջ է։ Դու ով թագավոր տեսնում ես, եւ ահա մի մեծ արձան, այդ մեծ արձանը, որի պայծառությունը գերազանց էր, կանգնած էր քո առաջ եւ դրա տեսքը ահավոր էր։ Այս արձանի գլուխը մաքուր ոսկուց էր, կուրծքն ու բազուկները արծաթից, իսկ մեջքն ու ազդրերը բղնձից, սրունկները երկաթից, նրա ոտքերի մեկ մասը երկաթից, մեկ մասը կավից։ Դու նայում էիր, մինչեւ առանց ձեռք դիպչելու մի քար կտրվեց ու հարվածեց արձանի ոտքերին, որոնք երկաթից ու կավից էին, ու դրանք փշրեց։ Ապա երկաթը, կավը, պղինձը, արծաթը եւ ոսկին բոլորը միասին փշրվեցին ու ամառվա կալի հարդափոշու պես եղան, ու քամին տարավ դրանք, ու նրանց համար ոչ մի տեղ չգտնվեց, բայց այն քարը, որ հարվածեց արձանին, մի մեծ լեռ դարձավ ու ամբողջ երկիրը լցրեց։ Սա է երազը, եւ մենք դրա մեկնությունը թագավորի առաջ կհայտնենք։ Դու ով արքա, արքայից արքա ես, քանի որ երկնքի Աստվածը քեզ թագավորություն, ուժ, զորություն ու պատիվ է տվել։ Եվ որտեղ մարդկանց որդիները, դաշտի գազանները ու երկրի թռչուններն են բնակվում, քո ձեռքն է տվել քեզ իշխանը կարգել այդ բոլորի վրա։ Դու այդ ոսկի գլուխն ես։ Քեզանից հետո բարձրանալու է մի ուրիշ թագավորություն, քեզանից ավելի ցած, ու մի այլ, երրորդ թագավորություն պղնձից, որ տիրելու է ամբողջ երկրին։ Չորրորդ թագավորությունը ամուր կլինի երկաթի նման, ընդ որում երկաթը փշրում ու ջարդում է ամեն ինչ, եւ ինչպես երկաթն է կոտրում, սա էլ այս բոլորը կփշրի ու կկոտրի։ Իսկ քո տեսած ոտներն ու մատները, մի մասը բրուտի կավից, իսկ մյուս մասը երկաթից, դա մի բաժանված թագավորություն է լինելու, բայց երկաթի ամրություն է ունենալու, քանի որ տեսար երկաթը ցեխոտ կավի հետ խառնված։ Եվ ոտների մատները, մի մասը երկաթից եւ մի մասը կավից, ուրեմն այդ թագավորությունը մասամբ ամուր է լինելու, մասամբ դյուրավեք։ Երբ տեսար երկաթը ցեխոտ կավի հետ խառնված, նշանակում է, թե նրանք խառնվելու են մարդկանց սերնդի հետ, բայց միմյանց չեն ձուլվելու, այնպես ինչպես երկաթը չի զոդվում կավին։ Այս թագավորների օրերը երկնքի Աստվածը մի թագավորություն է բարձրացնելու, որ հավիտյանս չի ավերվի, եւ թագավորությունն ուրիշ ժողովրդի չի տրվի, դա պիտի փշրի ու վերջացնի այն բոլոր թագավորությունները, իսկ ինքը հավիտյան պիտի մնա։ Իսկ այն, որ տեսար, թե լեռնից առանց ձեռք դիպչելու մի քար կտրվեց եւ փշրեց երկաթը, բղինձը, կավը, արծաթն ու ոսկին, մեծ Աստվածը ցույց տվեց թագավորին, թե այսուհետև ինչ է լինելու՝ երազը հաստատ է, իսկ մեկնությունը ստույգ։ Այն ժամանակ Նաբուկոդոնոսոր թագավորը երեսի վրա անկավ ու Դանիելին երկրպագություն արեց ու հրամայեց ընծաներ ու անուշահատություններ մատուցել նրան։ Թագավորը պատասխանեց Դանիելին ու ասաց. «Հիրավի, ձեր Աստվածը Աստվածների Աստվածն է, թագավորների Տերն ու գաղտնիքներ հայտնողը, քանի որ կարողացար այս գաղտնիքը բացահայտել»։ Այն ժամանակ թագավորը մեծարեց Դանիելին ու շատ մեծ պարգևներ տվեց նրան, ու նրան Բաբելոնի ամբողջ գավառի վրա իշխան նշանակեց, ու գլխավոր իշխան Բաբելոնի բոլոր իմաստունների վրա։ Եվ Դանիելը թագավորից խնդրեց ու Բաբելոնի գավառը ղեկավարելու համար Սեթրակին, Միսակին ու Աբեդնագոյին նշանակեց, իսկ Դանիելը թագավորի
դրաններ նստում։ Եկեք տեսնենք այս արձանի մեկնությունը։ Տեսնում ենք, որ գլուխը ոսկին էր, որը Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորի, ասում է, այս գլուխը դու ես, այս ոսկին դու ես, այսինքն քո կայսրությունը։ Քեզնից հետո գալու է մի ուրիշ կայսրություն, որից հետո մեկ ուրիշը, հետո ուրիշը։ Այս բոլորը մենք գիտենք, եւ պատմությունն էլ ցույց է տվել, որ Բաբելոնից հետո եղավ մարերի պարսիկների թագավորությունը, կայսրությունը, որից հետո Ալեքսանդր Մակեդոնացին գրավեց ամբողջ աշխարհը, որից հետո Հռոմի կայսրությունը, որը երկաթիպես համբուրել շրմել բոլորին եւ այլն, եւ Հռոմի ժամանակ, Հռոմի կայսրության ժամանակ այդ անձեռագործ քարը, որ ոչ մի ձեռք չէր կպել, այսինքն Հիսուս Քրիստոսը ծնվեց, եկավ աշխարհ այդ կայսրության ժամանակ եւ ինքը բոլոր կայսրությունները վերացան, ինքը մնաց իր թագավորությունը, որը հոգեոր թագավորությունը ամբողջ աշխարհին տիրեց, այս բոլոր բաները ասում են հարդի նման, հարդափոշու նման կորեցին, չկան, բայց Քրիստոսի թագավորությունը կա, դա եւ դեռևս ավելանում ու լցնում է երկիրը, ասում այս այս քարը մեծացավ եւ ամբողջ երկիրը լցրեց։ Հա՞։ Սա շատ հետաքրքիր մեկնություն է, շատ հետաքրքիր տեսիլք է, բայց սա տեսիլքի մեկ մասն է։ Եթե մենք կարդանք Դանիելի գիրքը հաջորդ գլուխների մեջ, տեսնում ենք Դանիելը սրանման մի հատ երազատ ենում, բայց մի քիչ ուրիշ ծևի։ Ինքը տեսնում է գազաններ։ Եվ նույն մեկնությունը գալիս է իրա, որ սրանք թագավորություններ են, կայսրություններ են եւ այլ։ Գազանները տեսնում առյուծ, ընձառյուծ, արջ, վերջը այսպեսի շուր գազաններ է տեսնում, որոնք խոշոտում են, պատառոտում են եւ այլն։ Սա երկու տեսանկյունն է։ Մարդիկ տեսնում են այս թագավորությունները որպես ոսկի, որպես արծաթ, որպես երկաթ եւ այլն, Աստված տեսնում է որպես գազան, որպես գազաններ։ Եվ սա շատ կարեւոր բան է։ Հիշեք Բաբելոնի գինին, որ ասի հիշեք, որ պիտի խոսենք սրա մասին։ Այն մարդիկ, ովքեր հարբում են այս Բաբելոնի գինիով, իրանք սկսում են տեսնել այս թագավորությունները որպես ոսկի, որպես արծաթ, որպես պղինձ, որպես եւ այլն։ Այսինքն շու լավ բան, օգտակար մի բան։ Իսկ այն մարդիկ, որոնք չեն արփում այս Բաբելոնի գինով, որը գրված է Հովանեսի Մարգարեի բանը հայտնության գրքի մեջ, չի ասում, այս գինին Բաբելոնի բռնկության պես գինին խմեցրեց բոլոր ազգերին, բոլոր լեզուներին, բոլոր ժողովրդներին, բոլոր ժողովրդները խմեցին։ Եվ տեսնում են այսպես, եւ բոլոր ժողովուրդները, որոնք խմել են այս գինին, իսկ որպեսզի հասկանանք այս գինին ինչ գինն է, հիշենք Բաբելոնը ինչ էր։ Ինչ կատարվեց Բաբելոնում։ Բաբելոնում կատարվեց այն, որ ամբողջ ժողովուրդները, ազգերը այն ժամանակ մի ազգեր, մի ժողովուրդ էր, բայց բոլորը հավաքվեցին, որպեսզի Աստծո դեմ մի հատ մեծ ապստամբություն կազմակերպեն, մի հատ մեծ աշտարակ շինեն, իրանց անուն հանեն, Աստծո տեղը գրավեն, բարձրանան Աստծո, այսպես ասած, այսպեսի մտքեր ունեին։ Չէ, եւ Աստված խառնեց սրանց բոլորին, լեզուները խառնեց, ծրվեցին եւ այդ մասը, այդ Սենար երկրի այդ դաշտը, որտեղ հավաքվել էին իրանք, կոչվեց Բաբելոն, որ նշանակում էր խառնաշփոթություն, խառնակություն։ Սա հոգևոր լեզվով, եբրայերեն լեզվով։ Իսկ գիտեք ինչ ասել լեզվով ինչ է նշանակում Բաբելոն, բաբելոնացիների լեզվով։ Երկնքի դարպասներ։ Բաբելոն նշանակում է երկնքի դարպասներ, այդ իրանց լեզվով, բաբելոնացիների լեզվով։ Բայց հրեաների լեզվով, հոգևոր լեզվով, իսրայելի լեզվով սա կոչվում է խառնաշփոթություն։ Սա ուրեմն երկու տեսանկյունն է։ Սա նույնպես երկու տեսանկյունն է։ Ովքեր խմել են այս Բաբելոնի գինին եւ ուզում են այս աշխարհի սկզբունքներով ապրել, սրանց համար դա երկնքի դարպասներ է, եւ դրա համար Բաբելոնի թագավորությունը ոսկին էր։ Մարդիկ, ըտեղ որ հավաքվել են եւ ըտեղ ծրվել էին, բոլորը ձգտում են գանտը այդ ոսկի, այդ մարդկանց մեջ այս բանը կա։ Եվ տարբեր լեզուները, տարբեր այսպիսի բաները, սրանք տարբեր ուսմունքներն են, ավանդավորական, կրոնական, սրանք ուսմունքներ են, որ մարդիկ այս ուսմունքներով ուզում են այդ ոսկի թագավորությունը, այդ երկնքի դարպասները գտնեն, հասնեն Աստծուն։ Ինչ ուզում եք հիշեք, ցանկացած աղանդ հիշեք, ցանկացած ուսմունք հիշեք, կոմունիստ կլինի, ֆաշիստ կլինի, սոցիալիստ կլինի, հումանիստ կլինի, սրանք բոլոր այդ լեզուներն են։ Եվ ինչ են ասում։ Ո՞վ ասում եք կոմունիստ կառուցենք, վատ ալինելու։ Սա ասում են ոսկե դար ալինելու, չէ՞։ Ասում են հումանիզմով լավ ալինելու, չէ՞։ Սա է միակ ճանապարհը։ Ասում են դեմոկրատիա, ասում են դիկտատուրա, սրանք բոլորը տարբեր լեզուներ են, որ մարդիկ տարբեր ժամանակ խնում են ինչ որ այս գինու, ինչ որ այս բաբելոնյան, այս եւ լեզուների են բաժանում։
Եվ փրփրփուրը վերանին, այսպես ասած, սկսում են իրար դեմ կռվել, դեմոկրատիա հաստատելու համար, դիկտատուրա հաստատելու համար, կոմունիզմ հաստատելու համար։ Սրանք բոլորս Բաբելոն են կառուցում, ոսկի գլուխ են ձգտում։ Բոլորը ձգտում են երկնքի դարպասներ մտնեն երկինք, այսպես ասած, երկինքը էսա, դրախտը երկրի վրա։ Դրանք դրախտ են կառուցում։ Սրանք էս Բաբելոնի էս պիղծ գինին խմած, չզզված Դանիելի եւ նրա երիտասարդների նման չզզված էս կերակուրները կերած տարբեր բաների զոհ մատուցած մարդիկ են աշխարի բոլոր լեզուներից, բոլոր ժողովուրդներից։ Իսկ ովքեր որ հրաժարվում են, հասկանում են ճշմարտությունը, Դանիելի նման Աստված էս մարդիկ հաստատ հիմարանում են, սկսում են ծառայել այդ ժամանակավոր, որոնք պիտի փշրվեն, մաղվեն, գնան կորեն այսպիսի թակավորությունների, այսպիսի գաղափարների, բայց այն մարդիկ, ովքեր այդ տարբեր ազգերից, տարբեր լեզուներից, տարբեր ուրեմն ժողովուրդներից, ովքեր հասկանում են այս վտանգը, ովքեր անցնում են Աստծո կողմը, ովքեր հրաժարվում են Բաբելոնյան գինուց, ովքեր հրաժարվում են այս երկրի վրա դրախտ կառուցելուց, ովքեր հրաժարվում են ծառայելու ժամանակավոր թագավորություններին, այլ իրենց թագավորը Տեր Աստվածն է, իրենց արքայությունը երկնքի արքայությունն է, եւ իրենք այս երկնքի արքայության զավակներ են, սրանք հրաժարվում են աշխարհի այս բոլոր գաղափարախոսություններից, գեղեցիկ լինի, տգեղ լինի, հրաժարվում են եւ ծառայում են Աստծուն, ծառայում են Քրիստոսին, եւ սրանք քրիստոնյաներն են, ճշմարիտ քրիստոնյաները, որոնք կան բոլոր ազգերի մեջ, բոլոր լեզուների մեջ, եւ սրանց փնտրած դրախտը ճշմարիտ դրախտն է։ Բաբելոնը չի երկնքի դարպասները, մեր համար երկինքը Քրիստոսն ինքն է, եւ դուռը Քրիստոսն ինքն է։ Եվ մարդկությունը մոռացել է, որ դրախտը Բաբելոնում չէր, ապա մեկ ուրիշ վայրում էր, որից վտարվեցին։ Մարդիկ այդ վտարված դրախտը Բաբելոնում են փնտրում, եւ այսօր էլ Բաբելոնում են փնտրում։ Այս վերջերս մեր քույրերից մեկը մտեցավ ինձ, ասեց. Վարդան եղբայր, ո՞նց անենք այս կեղտոտ իշխանություններից ազատ գրվենք։ Ասի, քույր ջան, ես մի ձև գիտեմ, մենք պետք է մենք ինքներս մենք փոխվենք, մենք փոխվենք։ Ասես, մենք փոխվելով ի՞նչ պիտի, ասի Աստված կփոխի այս կեղտոտ իշխանություններին։ Իշխանությունը ի՞նչ է կեղտոտ, որտե՞ղ մենք ենք կեղտոտ։ Ո՞նց է, որ Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորը փոխվեց, ո՞նց է, որ Աստծուն փառաբանեց, որտե՞ղ Դանիել կար իր կողքը, ո՞ր է այսօր այդ Դանիելը։ Մեր իշխանություններին հեշտ, շատ հեշտ է մեղալ, մենք մտածում ենք քաղաքականությունով զբաղվենք, մի անձին փոխենք մյուս անձով, լավ կլինի, մենք իհարկե անձերի հարցը չենք լուծում, իսկականից դուք մտածել եք, օրինակ ես ինչ-որ մեկին իմ մտքիս մեջ ունեմ, որ ասում լավ կներ, ինքը ներ ղեկավար երկրի, բայց եթե այս մարդը հիմիկվա ղեկավար է, կապ չունի այս մարդու անունը, այսօր եկա ինքը էկուս չկա, ես բանն եմ ասում, գաղափարն եմ ասում, եթե այս մարդը փոխվի և ժողովրդի օգտին աշխատի, մենք ուզենանք էլի փոխենք իրան։ Այսինքն հարցը մարդը չի, չէ՞, հարցը իր կառավարման ձևն է եւ այլն։ Այդ ձևը ո՞ս պիտի փոխվի։ Ով էլ գա Բաբելոնի գինին խմած, մեկն է, մեկը մի քիչ սենց, մեկը մի քիչ նենց։ Բայց բոլոր պետությունները, բոլոր տեսակի կաթուցած ձևն ասում չէ՞, բոլոր տեսակի այս իշխանությունները միշտ հիշեք քրիստոնյաներին դեմ են։ Բոլորը դեմ են քրիստոնյաներին։ Ոմանք գազանավարի են դեմ, ոչնչացնում, ոնց որ կոմունիստներն էին անում, բանդերն էին նետում, հավատացել քահանաներին, սիբիրներ քշեցին, սպանեցին եւ այլն, ոմանք էլ մի քիչ ուրիշ ձևի այս լեզուները, այս գինին լցում են եկեղեցու մեջ, ոնց որ դեմոկրատական երկրներն է կատարում, հոմոսեքսուալիստները քահանա են դառնում, իրար հետ ամուսնանում են, ես իմինչ սրանք են, այս էլ մի հատ ուրիշ գինն է, չեն սպանում, ընդդեմ հոգեոր ձևով են սպանում մարդը, բոլոր լավ ու վատը չգիտեն, սա թողնենք, ուրեմն բոլոր պետությունները, բոլոր երկրների իշխանությունները միշտ քրիստոնեության դեմ են ու միշտ դեմ են լինելու։ Հա, բայց ի՞նչ անենք։ Հիմա Դանիելներ ապստամբություն բարձրացներ, հա, ի՞նչ արեց Դանիելը, աղոթք արեց, Աստված ինձ արեց, որ Նաբուկոդոնոսոր թագավորը փոխվեց, հետո մի հատ թագավոր եղավ սրանից հետո, որը շատ չափը շատ անցավ, Աստված ինչ-որ չափեր ունի ամեն մարդու հետ կապված, եւ սրան ասեց, մատը գրեց, եթե հիշում եք պատին, դու քո չափը անցար, դու անիմաստ մարդ ես, քեզ այսօր շպրտելու եմ ստեից, եւ տենց էլ եղավ, չէ՞, թագավորությունը անավ անցավ մարերին ու պարսիկներին, թագավորներ դնող, թագավորներ հանողը Տեր Աստված ինքն է, եթե մենք դժգոհ ենք մեր իշխանություններից, ի՞նչ անենք, առաջ հերթին պետք է խնդրենք երկնքում եղող Աստծուն, որպեսզի ես ամեն օր եթե խնդրում, ասում եմ, սարսափ դիր այս մարդկանց սրտի մեջ,
Աստծո սարսափը, որ սարսափեն քեզանից, վախենան, չեն վախում Աստծուց, դրա համար ինչ ուզում անում են։ Հավատացեք, եթե ինձ դնեն երկրի նախագահ, ես Աստծուց չվախենամ, ես վստահ եմ ավելի վատ բաներ եմ անելու, քան այս մարդիկ։ Չեն վախում Աստծուց, այն որ մարդու Աստծուց չի վախենում, ինչի՞ պետք է, ինչ որ բան, իշխանություն իրա ձեռը, ուժը իրա ձեռը, փողը իրա ձեռը, ի՞նչ եք մտածում, ով պետք է անի այնտեղ, որ բանանի։ Խնդրեք թող Աստված սարսափ ու վախ դնի իշխանավորների սրտի մեջ։ Եվ մեր սրտի մեջ։ Չեն վախում, որտեղ մենք էլ Աստծուց չենք վախենում։ Մենք չենք վախենում Աստծուց, սրանք ասում են, մենք Աստծո ներկայացուցիչներ ենք, քրիստոնյաներ ենք, Աստծուց չենք վախենում, իրանք էլ չեն վախենում։ Իրանց կողքը նորմալ քրիստոնյա չեն տեսել թեժ մարդիկ։ Տենային կամ կսպանային կամ դարձի կգային։ Այն ժամանակ, որ նորմալ քրիստոնյաները գնում էին թագավորների մոտ, Ներոնի մոտ, հա Պողոս Առաքյալը գնաց Ներոնին քարոզեց։ Ներոնը կամ պիտի դարձի գար, կամ պիտի սպաներ Պողոս Առաքյալին, երկրորդը ընտրեց։ Բաբելոնի թագավորը կամ պիտի Դանիելին սպաներ, կամ պիտի դարձի գար, չէ՞, տեսնենք, որ դարձիա գարց։ Մի հատ ուրիշ երազ տեսա, ուրիշ դեպքեր եղավ, հիշում եք, չէ՞, Անասունի նման դարձավ եւ այլն եւ դարձ եկավ։ Դե հիմա մարդը տարբեր է, ամեն դեպքում մարդը ինքն է ընտրում։ Բայց այս բոլորի առջև մարդիկ էին կանգնում։ Մարերի թագավորի առաջ, բոլորի առաջ քրիստոնյաներ կային, հավատացյալներ կային, այն ժամանակվա հավատացյալներ են, որոնք քրիստոնյաներ չէին կոչում, Քրիստոսից հետո ճշմարիտ հավատացյալները քրիստոնյա են կոչում, այս բոլոր մարդիկ կային, որոնք վկայում էին։ Մեր թագավորի առաջ Գրիգոր Լուսավորիչը չկանգնեց, վկայեց։ Սպանեց Գրիգոր Լուսավորիչին, ուղղակի Աստված պահեց, Աստված թույլ չտվեց, որ մեռնի, որտեղ դեռևս գործ ուներ Գրիգոր, մեր հայրը, մեր Գրիգոր Լուսավորիչը։ Հետո այդ թագավորը դարձ եկավ, այդ նույն թագավորը, որը պիղծ մեկն էր, որը Ռիպսիմեին, Գայաններին, բոլոր աղջիկներին սպանել էր, մորթել էր, չգիտեմ ինչ էր արել Գրիգորին, ոնց էր չարչերը, դարձավ շատ լուրջ հավատացյալ, այն աստիճանի, որ իր նախարարները իրան թույնել են, քանի որ ասելա մի գողացեք, կառուցյալ մի զբաղվեք, այսօր վախոսքեր ասած, այս երկիրը բերեք բուժենք, այս ժողովուրդը մեղքը։ Սա է, ուրեմն, միակ ձևը։ Ես ձեզ չեմ ասում, գնացեք հերուստացուցիչները անջատեք, թերթեր մի կարդացեք, քաղաքականությունով մի հետաքրքրվեք։ Մենք այս երկրի քաղաքացի ենք, մենք այս երկրի քաղաքացի ենք, բայց մենք միշտ հիշենք, որ այս երկիրը չի մեր երկիրը, մեր երկիրը այնը։ Բայց մենք որպես ընդեղի քաղաքացիներ պետք է երկրում շատ ընտիր քաղաքացիներ լինենք, մենք պետք է հետաքրքրվենք մեր պետությունով, մեր ցավերով, մեր դարդերով, որպեսզի աղոթենք, որպեսզի եթե պետք է ինչ-որ գործողություններ ձեռնարկենք, ի՞նչ կա, որ մենք մարդիկ ենք, մենք այս երկրի քաղաքացիներ ենք, եւ լավ քաղաքացիներ, լավ քաղաքացին լինելով մենք պետք է շատ գործուն մասնակցություն ունենանք մեր երկրի բոլոր գործերի մեջ, եթե Աստված հարմարացնի, եթե այսպես հնարավոր լինի եւ այլն։ Բայց մենք պիտի հիշենք, որ ես մենք պիտի հիշենք, որ մեր քաղաքացիությունը, մեր ուժը մեր մեջ չի, այդ բոլորը երկնքից է գալիս, մենք այսի միշտ պետք է հիշենք, որտեղ մենք քրիստոնյաները շատ հաճախ տարվելով ես բաբելոնյան, ես հարբելով ես գինիով, մտածում ենք հեսա սենց կանենք, սենց կլնի, հեսա նենց կանենք, նենց կլնի, հեսա այսինչին կփոխենք, այն մեկը կգա լավ կլնի, հեսա այսինչին կսպանենք, լավ կլնի, հա, բայց քանի գնում տեսնենք վատանում։ Մենք քրիստոնյաներով պետք է մտածենք, եթե Աստված կամենում է, ես ինչը թող փոխվի, եթե Աստված չի կամենում, թող այդ ինչը մնա, բայց Աստված միշտ մի բան է կամենում, որպեսզի իր զավակները, իր եկեղեցին սուրբ լինի, մաքուր լինի եւ չտրվի այս բաբելոնյան գայթակղությանը, չտրվի այս գաղափարախոսությունների, իր մեջ չներառի այս բղթությունները եւ մտածի, որ էսի ոսկի է, էսի արծաթ է, դրանք բոլորը աղբեն, զիբիլ են, որ ասնելու են եւ գնան։ Մեր թագավորությունը այս աշխարհից չի, Քրիստոսի թագավորությունն է մեր թագավորությունը, որը այս աշխարհից չի։ Հիսուսը եկավ եւ ասեց, իմ թագավորությունը այս աշխարհից չի, չէ՞, եւ մենք եթե Քրիստոսի թագավորության անդամներ ենք, պետք է հիշենք, որ մեր թագավորությունը այս աշխարհից չի։ Ահա, սա է այդ ոսկի գլուխը, սա է այդ բանը, որ այս աշխարհը ձգտում է, եւ հենց հիմա պատերազմները, ամեն տեսակի բաները, որ կատարում են, այս բոլորի հիմքում, բոլորի հիմքերի հիմքում ընկած է այս բանը, բոլորը ուզում են մի հատ նոր Բաբելոն կառուցել։ Սովետի ժամանակ Մոսկվայի անունը նոր Բաբելոն էր, չգիտեմ, սովետի մարդիկ կարող են հիշել, Մոսկվային անվանում են նոր Բաբելոն, եւ նոր Բաբելոն շատերն են եղել, եւ պայքարում են այսօր կայսրությունները Բաբելոնը լինելու համար։
Այսօր կայսրությունները միշտ պայքարել են, հիմա էլ պայքարում են այս բաները ներքին։ Ինչի՞ եմ այսպես բաներ պատմում ձեզ։ Ուզում ասեմ, որ իմանանք։ Մենք չպետքա, մենք պետք է իմանանք, թե ինչ երկրում ենք ապրում։ Երկիրասնով նկատիչնում Հայաստան աշխարհը։ Նկատի ունեմ այս երկիրը։ Այս երկրագունդը։ Մենք պետք է հասկանանք, թե ինչ երկրում ենք ապրում մենք։ Ինչ իրավիճակներ կան մեր կողքերը։ Ինչի՞ այս բաները լինում են բաներ լինում։ Ինչ են պայքարում իրար դեմ։ Ինչ ա եղել։ Դևերից գրգռված այս բաբելոնյան գինի խմած տարբեր գաղափարախոսությունների տակ մնացած մարդիկ, որ գաղափարը ավելի կարևոր է, քան մարդը, որ գաղափարը ավելի կարևոր է, այդ իրասարքած թակավորությունը ավելի կարևոր է, կարելի է 50 միլիոն մարդ կոտորել, 100 միլիոն մարդ կոտորել, միայն թե իր գաղափարը ասնի։ Այսպիսի մարդիկ են եղել եւ այն աշխարհի մեծերը, բայց Հիսուսի թակավորությունը ցես չեղավ, Աստված ինքը զոհվեց, որպեսզի իր թակավորությունը տարածվի մեր մեջ։ Ինքը երբեք զոր չհավաքեց, ոչ մեկին չկոտորեց, բայց մենք շատ հաճախ մեր միտքը գնում է այդ ուղությամբ, ասում են զոր հավաքենք, սրան կոտորենք, նրան մորթենք, նրան սպանենք, եւ մենք այս կամ այն ձևով ուրեմն բաբելոնյան գինուց ուրեմն բան ենք անում, խմում ենք եւ տրվում ենք այդ գաղափարներին։ Հիմա նորից, որպեսի հստակ լինի միտքը, չմտածեք Վարդան եղբայրը այստեղ կանգնելա եւ ասում է՝ դուք որպես քրիստոնյաներ հնազանդվեք, թագավորներին ինչ ասեն արեք, տենց բան չկա։ Եթե հիշում եք, բոլոր առաքյալներն երբեք չեն հնազանդվել թագավորներին։ Չէ, եթե հնազանդվեն, դի կռապաշ դառնային։ Եթե եկեղեցու եպիսկոպոսները կամ սրբերը, եկեղեցու հայրերը, եթե հնազանդվեին օրվա իշխանություններին, բոլորը դի եկեղեցիները փակեին, քան ավետարան չկարուզեին, չէ՞։ Ինչ ո՞նց է, որ չեն հնազանդվել։ Այսօր ես քրիստոնյաների մեջ ես կարդում եմ համացանցում այդ Facebook-ներում, բաներում բաբելոնյան գինին ա լցված, սովորացնում են երիտասարդներին, սենց արեք, սենց ա ճիշտ, սենց ա ճիշտ բան, բայց այդ քրիստոնեական բան շորերով էլի բաբելոնյան գինի, ասում ա Աստվածաշնչում գրած ա հնազանդվի իշխանությունների, ուրեմն վսյո, մեր իշխանությունը ինչ անի, դարուսներն են գնում հիմնականում մեծամասամբ, եւ այսպես եւ ինչ անի, եւ այսօր բողոքական եկեղեցին է, եւ ինչի հասան այսօր բողոքական եկեղեցին, ենթարկվում է իրանց երկրի ղեկավարներին, իրանց երկրի ղեկավարները, ոնց ինչ օրենք հնարում են, ասում են մենք օրինապաշտ ժողովուրդ ենք, մենք օրենքի տակ ենք, մենք օրենք հարգող ժողովուրդ ենք, երկիրը օրենք ընդունել, որ կնիկը կնգա այդ կարա ամուսնանա, մենք հարգում ենք, մենք օրինապաշտ ժողովուրդ ենք, այն մնացած բաներն էլ ասում են մենք օրինապաշտ ժողովուրդ ենք, մեր թագավորը որոշել է, մեր նախագահը որոշել է, մտնի այսին երկիրը գրավի, ոչինչ չասնի, մենք ուրեմն պիտի բան անենք, օրենք այդ պատերազմը, այսինքն սա է հնազանդությունը իշխանություններին, այս բաբելոնյան մտածելակերպը քրիստոնյաների մեջ։ Բայց Պողոս առաքյալը կամ ավետարանը մեզ չի ասում հնազանդվեք իշխանություններին Աստծո դեմ։ Մենք որպես այս երկրի քաղաքացի պետք է օրենքները պահենք, այո, հնազանդվենք, մինչև երբ, մինչև որ այդ օրենքը չի հակասում Աստծային օրենքին։ Եթե կոմունիզմի ժամանակվա մեր եղբայրներն ու քույրերը օրենքը պահեին, ավետարան չպետք է մտներ երկիր, սովետական միություն։ Տիաբը եկեղեցի, որտեղ է երկիրը, երկրի օրենքը ավետարանը համարում էր ամենահակասովետական գիրքը։ Առաջին հակասովետական գիրքը էտի ավետարանն էր Աստվածաշունչը։ Եթե ենթարկվեի, հա, հարցրեք կոմունիստական ժամանակով, հələ կա Համլետ եղբայրը կա, Ջեմախույրը կա, մարդիկ կան, որոնք կոմունիստների ժամանակ ապրել են։ Եթե ենթարկվեին այս իշխանություններին, պետք է ավետարան չկարոզեին, եկեղեցիներ չհիմնեին, հա։ Ելի մեր եկեղեցականներին ինչի սպանեցին, կաթողիկոսին ինչի խեղդեցին, բա հենակը ենթարկվեին իշխանություններին, լավ կներ էլ, մենք պետք է հնազանդվենք, ենթարկվենք, մինչև որ այդ սահմանն է գալիս, Աստուն է ծառայում, թե արդեն սրանց, մենք միշտ բոլորին ենթարկվելով և չենթարկվելով մեկ բան պետք է անենք, թե Աստուն ծառայի։ Այս վերջում ես բանը ասեցի, որ հստակ լինի իմ ասածը, բայց իմ այսօրվա պատգամը սա էր Աստծո կողմից ձեզ տրված, սիրելիներ, որ մենք բաբելոնյան գինում ենք, բաբելոնյան գինին չխմենք, այդ խառնակությունները չընդունենք, այդ տարբեր լեզուները, տարբեր գաղափարախոսությունները մեր մեջ չդնենք, մեզի կյանքի նպատակ չսարքենք, չմտածենք այդ ոսկի գլուխը։ Մեր թագավորությունը երկնքից է, անձեռագործ այդ քարը, որը եկավ, դա Հիսուսն է, որը պետք է ոչնչացնի բոլոր թագավորություններին, եւ մենք հոգեվոր տեսանկյուն պիտի ունենանք Դանիելի նման։ Ես ձեզ հատուկ չեմ կարդում այս հատվածը, որ գնաք կարդա, գնացեք կարդացեք Դանիելի տեսիլքը գազանների մասին, այդ բոլոր թագավորությունները, որոնք ոսկի էին, արծաթ էին,
Երկաթային Դանիելը տեսնում է որպես հոգևոր մարդ, գազաններ են դրանք։ Եվ ո՞վ է գազանը։ Ներա գազանը հիշում եք, չէ՞։ Այս բոլորը լինելու է այսպես։ Եվ եթե մենք չխափնվենք այսօր, եթե մենք այսօր ճիշտ հասկանանք, որն է Բաբելոնի գինին, որն այդ Աստծո տված մաքուր, ուրեմն ուսմունքը, որն է տված Քրիստոսի, ուրեմն գինին, եւ որն է Բաբելոնի գինին, մենք չենք կարող։ Մեզ շատ հեշտ կլինի խաբել, եւ ժամանակին ները կգա, բոլորը որպես Քրիստոս կընդունեն իրան, եւ մենք էլ կընդունենք։ Բայց այսօր Աստված մեզ զգուշացնում է, որ մենք հիշենք, որ հոգեոր աշխեր ունենանք։ Մեր երկնքի դարպասները Բաբելոնում չի գտնվում։ Այս երկրի ոչ մի քաղաքականության մեջ, այս երկրի ոչ մի, ուրեմն, իշխանության մեջ չի գտնվում։ Մենք թագավորություն փոխելով, դեմոկրատիային դիկտատուրա փոխելով, ֆաշիզմի փոխելով, եսիմ հումանիզմի փոխելով մենք երկինք չենք կարող մտնել։ Սա ինչ որ ձևեր են, որ մարդիկ հասարակության մեջ այսպես բան անում, որպես ինչ որ ձևի ապրեն իրար հետ։ Մեր թագավորությունը երկնքում է, մեր բոլոր վարմունքը, մեր բոլոր գոյությունը պետք է այս թագավորության օրենքներով լինի։ Մենք որպես քրիստոնյաներ մի թագավոր ունենք, Հիսուս Քրիստոսն է մեր թագավորը, եւ մենք իր ասածը պետք է ապրենք, իր ասածով պետք է ապրենք, իր ուզածը պետք է անենք։ Սա է Դանիելի 3 Դանիելի 3 իր ընկերների եւ բոլոր ճշմարիտ հավատացյալների դիրքը այս աշխարհի մեջ։ Թող Աստված մեզ զորացնի, որպեսզի մենք ճշմարիտ հավատացյալներ լինենք, ոչ թե չխափնվենք ոչ մի գինուց, ոչ մի գաղափարախոսությունից, ոչ մի տեսակի փայփլուն, ասում այս արձանը շատ փայլուն էր, շատ շքեղ էր։ Մարդիկ որ չեն տալիս այդ թույնը, ասում եսի խմեք մեռեք, ասում են էսի շատ փայլուն բանը, ոսկի արծաթա գերեք, մարմնավոր ուրեմն նյութական բարիքներ են խոստանում, չէ՞։ Մարդիկ խափնվում են դրան, կամ ինչ որ մարդիկ էլ, որոնք նյութականի հետ կար չեն ձգտում, ինչ որ գաղափարականից անցել ուրիշ բաներ են խոստանում։ Սատանան ձևերը գիտի։ Մեզ Աստված այսօր սովորացնում է, որպեսզի մենք հոգևոր տեսանք ունենանք, հոգևոր հայացք ունենանք եւ հասկանանք, որ այս աշխարհը Քրիստոսին դեմ է, այս աշխարհը սիրողը ինքը իրան Աստծուն ճշնամի է սարքում։ Եկեք Աստծո կողմը անցնենք, եկեք Քրիստոսի կողմը անցնենք, եւ այս մնացած թագավորությունները կգան, կգնան, բայց այս թագավորությունը Հավիտյանը Սավիտենից մնալու է, եւ մենք էլ Հավիտյանը Սավիտենից փառավորելու ենք իր Սուրբ եւ Պատվական անունը։ Ամեն։ Ամեն։